Քանի որ 11-րդ տարելիցն է արդեն Լրյան ու Մարտի 1-ի արյունալի իրադարձությունների, դուք ընդհանրապես գործի քննությունը ինչպես եք գնահատում, այն բացահայտված է, բացահայտման ընթացքում է, որտեվ բազմաթիվ գնահատականներ են հնչել այս կապակցությամբ։ Հիմա պետք է փաստել, որ որևէ խոչընդոտ չպետք է լինի գոնե գործընթացի համար։ Ժամանակին կար փաստահավաքում, որի մասնակիցները պնդում են, որ բավականին լուրջ փաստեր էին հավաքել, ԱԱՑ-ն պետք է որ ունենա համապատասխան տվյալներ, կարծում եմ, պետք է որ սարերի հետևում չլինեն բացահայտումները։ Տեսնենք, պետք է ուղղակի սպասել, որովհետև որևէ կերպ մենք գործընթացին միջամտել չենք կարող։ Հիմա ուղղակի սպասենք։ Ընթացքը ձեզ գոհացնում է, դուք օբյեկտիվ եք համարում քննությունը, որ ընթանում է։ Այդպես ես գնահատական չեմ կարող տալ այս պարագայում, որովհետև պետք է ուղղակի սպասել, չի կարելի խանգարել եւ միջամտելով կամ գիտեք, ցանկացած դեպքում, եթե պրոցեսի նկատմամբ կանխորոշված ինչ որ կանխակալ վերաբերմունք է լինում, հաստ չի, որ արդյունքները կլինեն օբյեկտիվ։ Դա նույն հասարակությունն էլ պետք է ուղղակի հիմա սպասի, բայց նաև պետք է իշխանության կառավարության կողմը այսպես իրավապահները ճիշտ գործեն, որպեսզի հանկարծ իրենց սխալների պատճառով մեղավորներին հնարավորություն չտան պլստալու։ Ինչու առ այսօր հնարավոր չի եղել բացահայտել սպանությունների հեղինակներին։ Գլխավոր հարցը դա է, վերջո ում կողմից եւ ինչպես սպանվեցին այդ դե հաշվի առնելով, որ հիմա Ռոբերտ Քոչարյանն է նաև հարցակնվում եւ նաև մեղադրանքներ կան նրա հասցեին մարտի 1-ի հետ կապված, կարծում եմ այդ փաստը միայն բավարար է ենթադրելու, թե ինչի համար մինչեւ հիմա որևէ շարժ չի եղել այդ ուղղությամբ, որովհետեւ եթե պիտի պարզվեր վերջում, որ Ռոբերտ Քոչարյանն է մեղավոր, ուրեմն դա չէր արվելու նախկին ռեժիմի ժամանակ, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի։ Հիմա ժամանակն է այդ ամենը բացահայտելու եւ ի վերջո մեղավորներին պատժելու։ Տեսնում եք, որ մոտ ապագայում այդ հարցերի պատասխանները հանրությունը կստանա։ Պարոն Փաշինյանը խոստացել է, ես հուսով եմ ինչ-որ առաջընթաց առաջիկայում տեսնել։